Ճիշտ ասեմ, ճաշակին ինգես չկա, բայց ստեղ հավաքել եմ 7 ամենաանդուր կենդանիների։ 7-րդ հորիզոնական թիկնոցավոր զրահակիրն է, այս որ ոնց որ ճիճուհակած խամյա կլի։ Չնայած որ ծագումով արգենտինացի է, բայց Մեսսի հետ կապ չունի։ Ապրում է 4-րդ տեղերում, հենց վախումա մտնում է հողի մեջ։ Գիշերային կյանքը վարում, ուտում է մրջուն, թրթուր, միջատ, խխուն, ճիճու, ինչ պատահի էլի։ Մի 10 սանտիմետրանոց 100 գրամանոց զադեր են։ 6-րդ տեղում ասխակիտ խլուրդն է։ Քթի վրա վասկմի կանեչնի խփած էս գետինը մտած սամազվանեցը, հրաժարվել է համ աչկերից, համ ակնոցներից։ Սաղորը մանագալ գետնի տակ, որ ճիճու միճու քտնի ուտի։ Ենքան քիթը խոթել է ճիճուների անձնականի մեջ, որ քիթը դարել է բնության մեջ ամենազգայուն օրգաններից։ Քթի կողքի շոշափուկները ամեքը մի քանի հազար ռեցեպտերներով ածածկված ու լրիվ տարածական պատկեր են տալիս իրա շրջապատի մասին։ Նենց որ եթե ասես լավ տղա ես, չի ասի շրջապատիս հարցրու, որտև ինքան լավ ազգմ շրջապատը, որ կարա հողի միջից էլ փոքր աղի հատիկներ գտնի։ Մեր ցուցակի 5-րդ տեղում կախա ու քնթոս կապիկներն են։ Սրանք ապրում են մենակ Ինդոնեզիայի Կալիմանտան կղզում։ Բայց որ ճիշտն ասեմ, այս դեմքով մի քանի հոգու գիտե։ Իդեպ մենակ ворցերն են սենց մենզակիտ, բոյը մի մետր էլ չկա, բայց մի 22 կիլո կարանն են։ Նենց հավեսով պիվ ու փոր են գցեմ, սրանք շատ թույն լղանում են։ Կարան ծառից մի 20 մետր բարձրությունից գցվեն ու ջրի տակ լողան։ Մարդու նման կարող են երկար տարածություն երկու ոտի վրա քայլեն։ Ապրում են 10-ից 20 հոգանոց խմբերով, բայց լմա որ կերման գալիս կամ հանգիստ քնելու համար մի քանի խումբ միանում են իրար։ Իրականում քթի մեծության նշանակությունը թենց էլ պարզ չի, բայց կարելի է ենթադրել, որ իրանց մոտ մոդա է, էլ։ 4-րդ հորիզոնականը մադագասկարցի այայն է։ Այս տոկի տված կռսին 1780 թվին հայտնաբերելուց հետո չեն իմացել որպես կրծող համարեն, թե չէ, բայց հետո համարել են, որ լեմուրները առանձին ընտանիք են։ Սենց լեմուրի ջանով, կրծողի ատամներով ու փայտփորիկի նման որսանելով, այայը սնվում է թրթուրներով, ուրեմն ոնց է որսանում։ Բացի այդ չքնաստնային տնտեսու տեսքից ունի նաև մի հատ բարակ միջնամատ։ Այդ մատով կտկտացնում է ծառի բնի վրա ու լավ սլուխի հաշվին ջոգում է որտեղ է թրթուրը։ Ատամներով կրծում է կեղևը, պոկում է ու այդ բարակ մատով կոխում է քաշում հանում է զոհին։ Իսկ բացի ճիճու միջուներից մրգեր բաներ էլ ուտում ձեռի հետ, Մադագասկարի ժողովուրդը հավատում է, որ նավսոտ կենդանի է, որ սպանես կնավսի։ Իսկ իրականը, որ սպանես կհայտնվի կարմիր գրքում, որտեղ շատ ուշուշ են բազմանը։ Ամենագեշ կենդանիներից մեր ցուցակի 3-րդ տեղը գրավում աշխարհի ամենատխուր ձուկը, որը կոչվում է դոդոշանման ձուկ կամ ձուկ կաթիլ։ Վարկեի տակ ճռնչացող տաքսիստի դեմքով էս ձուկը ապրում է կիլոմետր ջրի խորքում, երի որ չգտնեն պարտքատերերը։ Իրան հայտնաբերել են ընդամենը 100 տարի առաջ, թե փուկ մեփուկ չունի, ջանը լպրծուն դոնդողանման է։ Տարբերությունը զորական ձկների հետ ոչ միայն թե փուկ չունենալն է, այլև լողափամփուշտը, որը իր ամոթ բացակայում է։ Եթե հիշում եք լողափամփուշտը, այդ մի հատ օդի փուչիկա ձկների փորը, որի շնորհիվ ձկները բարձրանում իջնում են ջրի մեջ, իսկ սա ոչ ունի, ոչ էլ պետք է։ Դա պետք էլ չի։ Իջնում է ջրի տակ ու սպասում է մինչև զոհը մոտիկանա, որ զախվա տանի։ 2-րդ տեղում ամենագեշ, բայց մարդկության համար ամենահետաքրքիր կենդանիներից մեկն է՝ մեր հողափորը։ Ուրեմն ինչով է հետաքրքիր։ Սրանք թեև կրծողներ են ու տաքարուն կենդանիներ են, դե, բայց իրանց մարմնի ջերմաստիճանը հաստատ ուն չի, մնացած տաքարուն կենդանիների նման։ Ռակով համարա չեն հիվանդանը, մաշկը վնասվելուց հետո արագ լավանում է, ահավոր դանդաղ են ծերանը, շատ երկար են ապրում իրանց նման կենդանիների համեմատ, դրա համար էլ հայտնվել են գիտնականների ուսումնասիրության կենտրոնը։ Ճիշտն ասած, այնքան ծեր պապի տեսք ունեն, որ ծերանալը արդեն դաշեն երկուդը, բայց դե եթե մարդը սրանց նմանը լեր, պետք է 80 տարեկանը մել լեր նենց, ոնց որ 20 տարեկանը։ Նույն տեսքով, նույն կարողություններով, սրանք ապրում են հողի տակ ու մրջունների պես ունեն թագուհի, իրամարդիկերքով ու զինվորներով։ Իսկ թոփ ամենագեշ կենդանիների առաջին հորիզոնականում, այս եսի մեսենջերն են, որոնք կոչվում են առնանդամ ձուկ։ Այս թեմայով շատ կատակներ կան է, բայց կարան մեզ նայն երեխեքը, դրա համար անցնեմ գիտական մասին։
Իրական սրանք զուրկ էլ չեն, այլ ծովային որդեր են, որոնք ունեն 15 սանտիմետր երկարություն անկախջերի սառնությունից։ Մտնում են տլի ու կեղտի մեջ ու լրվեցնում։ Արնախում անդերներ են, բայց դե մարդուց արնախում չլեն։ Չինացի կենա սրանցով նենց խաշլամ այն անում, որ կարտոշկ եք հետը կուտես։ Մի խոսքով դելիկատ ես են։ Մի անգամ փոթորիկի հետևանքով Կալիֆոռնիայի պլյաժներից մեկը, որը ցերեկով սրանցից սենց մի հազարներով լցվել են ապ։ Էդ ինչ նշան է, ես չգիտեմ, բայց եթե շարքը քեզ հետաքրքիր էր, կարաս լայքես, բաժանորդագրվես, կամ էլ ընկերներիդ ուղարկես, ասես, էստես էլ ես։